Վարչապետ Նիկոլ Փաշինյանը դարձյալ կարևորել է Եվրասիական տնտեսական միության անդամ մի շարք երկրներ Հայաստանի քաղաքացիների մուտքի արգելքի վերացման հարցը, որն առաջացել է կորոնավիրուսի համավարակով պայմանավորված։ Այս մասին Փաշինյանն ասել է ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի առցանց նիստում ունեցած իր ելույթում։ ԵԱՏՄ անդամ երկրների հետ սահմաններ չունենալը Հայաստանի համար ստեղծում է որոշ դժվարություններ, առանց խոչընդոտների ուղևորափոխադրումներն ու բեռնափոխադրումները ԵԱՏՄ պետությունների հետ մեզ համար ունի հիմնային կարևորություն։ Այս ոլորտում արգելափակումները մեզ համար առավել զգայուն են, այդ պատճառով այսօր արդիական նշանակություն ունի Հայաստանի քաղաքացիների համար ԵԱՏՄ մի շարք երկրներ մուտքի արգելքի վերացման համար պայմանների ստեղծումը, ասել է Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը 2020 թվականի վերջին ԵԱՏՄ բարձրագույն խորհրդի նիստում իր երախտագիտությունն է հայտնել Բելարուսի նախագահին տարվա ընթացքում միության արդյունավետ և օգտակար նախագահության համար։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր այցելել է ազգային ժողով, հանդիպում ունեցել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի հետ։ Նախագահ Սարգսյանը ևս մեկ անգամ առողջություն է մաղթել ազգային ժողովի նախագահին, կրկին խստորեն դատապարտելով նրա նկատմամբ կատարվածը և անթույլատրելի համարել բռնության ցանկացած դրսևորում։ Նախագահը համոզմունք է հայտնել, որ հատկապես մեր երկրի ու ժողովրդի համար այս բարդ իրավիճակում գերիշխող պետք է լինեն բարձր պատասխանատվությունն ու զսպվածությունը, բացառվեն անհանդուրժողականության և բռնության կոչերն ու գործողությունները։ Հանդիպմանը նախագահ Սարգսյանն ու ազգային ժողովի նախագահը մտքեր են փոխանակել երկրում ստեղծված ներկա իրավիճակի շուրջ, խոսել հանգուցալուծման հնարավոր ճանապարհների մասին։ Ինձ համար իրենք ժողովրդի մի հատվածն են, խորհրդարանական ճեպազրույցների ժամանակ ասել է ազգային ժողովի իմ քայլը խմբակցության անդամ տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը, պատասխանելով այն հարցին, թե արդյոք իր համար բազմաթիվ հասարակական կառույցների ներկայացուցիչները, Հայաստանի նախկին և ներկա նախագահները, կաթողիկոսներն ու տարբեր ուժերը համարվում են ժողովուրդ։ Ո՞վ է ժողովուրդը ստես, ով պետք է պահանջի հրաժարական։ Շնորհակալություն, պարոն Մակարյան, չնայած օրակարգին ինչ էր վերաբերում հարցը, բայց ասեմ, որ ինձ համար իրենք ժողովրդի մի հատվածն են։ Շնորհակալություն։ Նախ, կարծում եմ, որ այս հարցին բազմաթիվ տարբեր արձագանքներ եղել են և ըստ էության այս ճեպազրույցի բովանդակությունը չի առնչվում, և այս ժամանակը կարող ենք ասել նաև բազմաթիվ ոչ պակաս կարևոր հարցեր քննարկելով, և հույս ունեմ ձեր մյուս գործընկերների դրա մասին կխոսեն։ Իսկ ինչ վերաբերում է, թե ով է ժողովուրդը, դրա սահմանումը և ժողովրդի քաղաքական կամքը ձևավորելու միակ ձևը, դրա սահմանումը ըստ էության շատ պարզ կարելի է տեսնել սահմանադրությունում, և դրա ձևավորման երկիքը ընտրություններն են։ Ժողովրդի տարբեր մասեր կարող են միաժամանակ տարբեր բաներ պահանջել, դա ստուգելու միակ ձև ընտրություններ։ Որևէ քննարկման մասին ես տեղեկություն չունեմ, եթե խոսքը գնում է ընտրական օրենսգիրքը ընդունելու և հետո ընտրությունների գնալու մասին, բնականաբար պետք է քննարկումներ լինեն, որովհետև խաղի կանոնները պետք է պարզ լինեն բոլոր խաղացողների համար։ Կան կանոններ, եթե ընտրական օրենսգիրքը մենք ընդունենք այսօր, ուրեմն ընտրությունները պետք է անցկացնենք 6 ամիս հետո, Վենետիկի հանձնաժողովի պահանջներից է, այսինքն խաղի կանոններին պետք է բոլորը պատրաստվեն։ Եթե ընտրական օրենսգիրքը մնա այնպես, ինչպես որ կա, մենք կարող ենք վաղը կազմակերպել արտահերթ ընտրություններ։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև քաղաքական կամքը, օրինակ ընտրությունները չկեղծելը, ընտրակաշարք բաժանողին ձերբակալելը, կալանավորելը, քրեական գործ հարուցելը։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև մեդիայով բոլորին հավասար հնարավորություններ տալը, ովքեր որ խախտում են այդ կանոնը, պետք է խստիվ պատժվեն։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև, որ ով որ օրինակ մի քանի միլիոն դոլար ա դրել իր քարոզ արշավի վրա և փորձում ա խեղդել են մյուս ուժերին, որոնք որ այդքան մի քանի միլիոն դոլարը չունեն, ի սկզբանե նույնպես պետությունը պետք ա համակարգի և թույլ չտա, որ որևէ ձայն լրացվի, և թույլ չտա, որ որևէ ձայն ընդհանրապես տեղ չհասնի մարդկանց, որից հետո այդ բոլոր պայմանները, որ լինում են, մարդիկ իրենք որոշում են, ում ընտրեն, ում չընտրեն, ոնց ընտրեն, և այլն, և այլն։
հատուկ քնչական ծառայությունը պարզաբանում է տարածել։ Այսօր Արթուր Ղազինյանն իր Facebook-յան գրառմամբ հայտնել է, թե իբր Հայաստանի հատուկ քնչական ծառայությունը քրեական գործ է հարուցել Նիկոլ Փաշինյանի եւ մի խումբ այլ բարձրաստիճան անձանց նկատմամբ։ Սպասվում են աղմկոտ ձերբակալություններ։ Հայտնում ենք, որ Վերոնշյալը բացահայտ ապատեղեկատվություն է եւ գրառման հեղինակին հորդորում ենք զերծ մնալ ստահոտ կեղծ լուրեր տարածելուց ու հանրությանը միտումնավոր տեղեկատվական մանիպուլյացիաների ենթարկելու։ Ասված է հաղորդագրության մեջ։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահները հայտնաբերել եւ վնասազերծել են ընդհանուր առմամբ ավելի քան 80 հեկտար տարածք, 24.8 կիլոմետր ճանապարհ, 168 բնակելի շենք եւ 6 սոցիալական նշանակության օբյեկտ, 4577 պայթունավտանգ առարկա։ Նշվում է, որ մեկ օրում մաքրման աշխատանքներ են կատարվել Ստեփանակերտ-Շուշի ճանապարհի ուղությամբ եւ Ստեփանակերտ քաղաքի Աջապնյակ փողոցում գտնվող գազատարի երկայնքով տարածքում։ Բացի այդ, քաղաքի օդանավակայանի տարածքներից մեկն ականազերծելու համար օգտագործվել է ուրան 6 բազմաֆունկցիոնալ ռոբոտատեխնիկական համալիր, որի օգտագործումն ապահովում է անձնակազմի անվտանգությունը եւ բարձրացնում աշխատանքի արտադրողականությունը։ Ռուս խաղաղապահների օգնությամբ պատերազմից տուժած տարածքներում շարունակվում են կենսական նշանակության ինժեներական հաղորդակցությունների վերականգնումը։ Օրվա ընթացքում վերականգնվել է Լիսոգորի տարածքում գտնվող 2 հենարան, 1 կիլոմետր էլեկտրահաղորդման գծեր եւ 1 կիլոմետր 200 մետր գազատարի հատված։ Ռուսաստանի բժշկական ջոկատը մեկ օրում Լեռնային Ղարաբաղի Ասկերանի շրջանի Աստխաշեն բնակավայրում օգնություն է ցուցաբերել ավելի քան 20 հիվանդի։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության կայքեջը։ Ռուս խաղաղապահները հատուկ նշանակության բժշկական ջոկատի կազմից Լեռնային Ղարաբաղի հեռավոր բնակավայրերում արտագնա աշխատանքի համար բազմաֆունկցիոնալ բժշկական բրիգադներ են ստեղծել։ Բազմաֆունկցիոնալ բժշկական բրիգադների կազմում ընդգրկված են տարբեր մասնագիտությունների բժիշկներ, ինչպես նաև հեռավոր գյուղերում եւ շրջաններում տեղի բնակչության օգնություն ցուցաբերող հոգեբանական ծառայության մասնագետներ, նշված է հաղորդագրության մեջ։ Տեղի բնակիչների գանգատները կապված են որպես կանոն քրոնիկ սիրտանոթային էնդոկրին հիվանդությունների հետ։ Մայրս, ես երեխաս, մեկ էլ երկու երեխան հարցի։ Արցախցի Արշալույս ընտանիքի անդամների անունից դիմել է պետության կողմից սահմանված սոցիալական միանվագ աջակցությունը ստանալու համար։ 4-ին հաստատվել է, 1-ին մերժվել։ Բնակչության պետրեգիստրում տվյալները չեն գտնվել։ Արցախի երեխաների զգալի մասը հաշվառում չի անցել, որ աջակցությունը հասցեատիրոջը հասնի, կառավարությունը լրամշակել է որոշումը, հնարավորություն տվել խնդիրը հարթել։ Քաղաքացիները պետք չի գնան Արցախ, որպեսզի հաշվառվեն։ Այստեղ Երևանում ու Հայաստանում նույնպես բոլոր մարզերում, բոլոր ազնագրային վարչություններում կարող են մոտենալ հաշվառել երեխաներին իրենց հաշվառման հասցեում, որից հետո կրկին դիմել ծրագրի օժանդակություն ստանալու համար։ Հաշվառումից հետո հնգորյա ժամկետում տվյալների բազան թարմացվում է։ Արդեն հաստատվել է մոտ 80,000 դիմում, ավելի քան 5.2 միլիարդ դրամ փոխանցվել է։ Միջինացված յուրաքանչյուրին 72,000 դրամ։ Գումարը սակայն 50%-ն է ստացել։ Փոխանցման մասին ծանուցելը բարդ է ստացվում։ Հորդորում ենք քաղաքացիներին, երբ որ դիմում հայտ են ներկայացնում, եթե հնարավորություն ունեն, նշեն Հայաստանի օպերատոր ինչ-որ մի համար, ծանոթի բարեկամի, որպեսի ծանոցում ուղարկելիս այդ ծանոցում իրենց հասնի, կամ նշեն էլեկտրոնային հասցե, որը իրենց հասանելի է։ Էլեկտրոնային դիմում լրացնելու հարցում ծառայության տարածքային բաժիններն ու համայնքապետարաններն են օգնում։ Արցախում էլ գործը կազմակերպում են աշխատանքի սոցիալական եւ բնակարանային հարցերի նախարարությունում։ Առանձնացրել են մի քանի կետ, աշխատում են գրեթե առանց ընդմիջումների։ Չեն քաշվել նույնիսկ օրական քանի մարդ են ընդունում, բայց շատ-շատ են։ Անընդհատ հոսքը չի կանգնում։ Միանվագ դրամական աջակցությունը 68,000 դրամ է, եւս 15,000 դրամ լրացուցիչ, եթե Հայաստանի տարածքում չունեն անշարժ գույք։ Ծրագրի շահառուների ցանկը վերջերս ընդլայնվել է, ներառվել են Արցախում հաշվառված բոլոր երեխաները, անկախ այն հանգամանքից ծնողները շահառու են, թե ոչ։ Միջոցառումից չեն կարող օգտվել Արցախի այն քաղաքացիները, որոնք 2020 թվականի հոկտեմբեր ամսին Հայաստանից կամ Արցախի պետական բյուջեից աշխատավարձ են ստացել, 18-ից 58 տարեկան տղամարդիկ են, բացառությամբ առաջին և երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցողները։ Սահմանվածից քիչ գումար են ստանում նրանք, ովքեր օգտվում են պետական այլ երկարաժամկետ աջակցության ծրագրերից։ Որոշել ենք ծրագրով նվազագույն աշխատավարձի չափով ապահովել եկամուտ շահառուներին, և եթե քաղաքացին ստացել է թոշակ, կեսաթոշակ կամ այլ նպաստ և աջակցություն պետության կողմից,
տարբերության չափով ենք դրամադրում, որպեսի հանրագումարային կազմի 68,000 դրամ։ Դիմումների ընդունման վերջնաժամկետը դեկտեմբերի 20-ն է, իսկ գումարը ստանալու ժամկետային սահմանափակումներ չկան։ Քաղաքացիները կարող են մոտենալ Հայփոստի կամ Արցախփոստի իրենց հարմար մասնաճյուղեր։ 80-ամյա Լուկա պապն իր կյանքն ապրել է այս պատերի ներքո, բայց ուզում է, որ զավակներն էլ նույն դժվարությունները չունենան։ Վախենալով, քնե վախենալով վերել ենք, մենք էսօր գպելի, վրաները սեկուս գպելի, ապրել ենք էլի զորով շարով։ 88-ի երկրաշարժի ժամանակ հայրական տունը փլուզվում է։ Սեփական միջոցներով փորձում են վերանորոգել, ժամանակավոր բնակվել, մինչև պետությունը կփոխհատուցեր կորցրածը։ Տարիներն անցան, սակայն Գալստյանների ընտանիքն այդպես էլ նոր բնակարան չունեցավ։ Երկրաշարժն եղավ, բլա, ուստի մնացինք էս տան մեջ, քանի տարի էլ հոս ենք ապրում, 30 տարի եղավ էլ, 11 ժանով հոս ենք ապրում։ Պետական միջոցներով Շիրակի մարզի գյուղական բնակավայրերում շահառու ճանաչված Անոթևան ընտանիքների բնակելի տների կառուցման աշխատանքներում այս տարի ընդգրկվեց նաև Գալստյանների ընտանիքը։ Օգոստոս ամսին խարխլված կիսափուլ տան կողքին մեկնարկեցին նոր առանձնատան շինաշխատանքները։ Օգոստոսից ենք սկսել աշխատանքները, սկզբից հիմքն ենք լցել, բետոնալիցումը կատարել, հետո սկսել ենք շարքը։ Շարքից հետո անցել ենք մեջի այս պատերի շարքը, ավելի ճիշտ չէ, կերիշը, դե կերիշից են առել, կերիշն ենք երել, կերիշից հետո սկսել ենք այս բերեգառոտյակի շարքը, բետոնը այս լոկներով, հիմա էլ այս մայակներն ենք տնում, որ սկսենք սավաղը։ Կտուրն արդեն կապված է, առաջիկա երկու օրերի ընթացքում նաև դռներն ու պատուհանները կտեղադրվեն։ Եղանակային պայմանները եթե թույլ տան, ներքին հարդարումն իրականացնողները շուտով գործի կանցնեն։ Զալն է, կուխնին է, զուկահանն է, բաղնիքն է, կուխնին է, զերոյից սկսել ենք, ֆունդամենտից փորել ենք, մինչև հասել ենք ստեղել, ես աշճանին հասել ենք ստեղ, սավաղը դենենք։ Թուրտը չի խանգարում շին աշխատանքներին։ Հելոս չի խանգարը, ջերմիցում ստեղծենք, ոչ չեղավ խանգարելը, սավաղը չի պահի, թացի, թապի։ Ջերմություն ստեղծենք, դուրը լուսամուտ դնենք, մյուսօր կբերեն, շաբաթով կբերեն, միջի գործը ջերմություն ուկենենք, դու նույն շարունակենք մեր աշխատանքը։ Պետական բյուջեով նախատեսված հատկացումների հաշվին աղետի գոտու բնակավայրերում երկրաշարժի հետևանքով Անոթևան մնացած ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի շրջանակներում ֆուլեր տնաշինական կենտրոն բարեգործական հասարակական կազմակերպության կողմից շարունակվում են Շիրակի մարզի 3 գյուղական համայնքների 7 բնակավայրերի 24 բնակելիների կառուցման աշխատանքները։ Հինգ շահառուները այս պահին հիմքից աշխատանքները կատարվել է, այս պահին արդեն կատարվում են միջնապատերի շարքի ու ներքին հարդարման աշխատանքները, մինչև մայիս ամիս երևի կավարտվի աշխատանքը։ Կառավարության միջոցներով ամբողջը հանձնված է ֆուլեր տնաշինական կազմակերպությանը, իրենց միջոցով բերվում է շինանյութերը, նաև աշխատողներն էլ այստեղ կառուցում են, աշխատողներն էլ դրա դիմաց վարձադրվում են։ 4 բնակելիների շինարարությունը կավարտվի մինչև տարեվերջ, մնացած 20 տներում այժմ ընթանում են ներքին հարդարման աշխատանքներ, որոնք կավարտվեն 2021 թվականի մայիսին։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Այսօր։ Գյումրի-Երևան ավտոմայրուղու Հոռոմի խաչմերուկում խաղաղակցիան իրականացրել հարակից գյուղերի բնակիչները ի զորակցություն վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Հոկտեմբերի 8-ին են խոսացի իմ երախոս։ Ես մեկ էլ պես չեմ ընձի պատրեմ, իրանք ուրում է երեխա չունին, ինքը մեր սաղազգին չի սիրը մեր ծուծարաները, երեխանց հարունը չեն կնադեմ, թո մինչ է վերջ կնադեր, ոչ դեն լին ծույց են ատորների համար, հելիք եղավ, բոլ եղավ, Ապրիլ, հենց մարդումա դեմնենք եղե ու աստատ ընդեղ իրավիճակ չկար խոսքի ողջ մնալու, հետե հրադարտաշ չեղներ, ամենաչիշտ տարբերակն է։ Ախ առաջին անկախ կաղակականությունը դենենք մեկ կոմի, մարդ ենք, սաղս է հայ ենք, եթե գուզենք մեր հայրենիքը պահենք ու պաշտպանենք, բայց մեծացենք մեր կորած աղբյուրների մասին, մեր զովազներին հարգենք, իրանցի շատ ագը։
դավաճանություն չկա այդ փաստաթղթում։ Այդ փաստաթղթով որոշվել է հայրենիքի ճակատագիրը։ Մի պարզ պատճառով մենք պետք է տարապենք տարիների վեր, բայց ինքին մեջ ուժ գտավ պարոն վարչապետը, պարոն Փաշինյանը, եւ այդ ցանը բերը վերցրեց իր վրա։ Բոլորիս հույսն ու հավատը Նիկոլ Փաշինյանը։ Իսկ այն վերը ծրագրին մենք ընդունում ենք Նիկոլ Փաշինյանի 6-ամսյա ծրագիրը։ Դրանից հետո եթե մեզ չգոհացրես Նիկոլ Փաշինյանը, քաղաքագրություն անձանցով չի ղեկավարում, հայրենասիրություն, գաղափարախոսություն։ Եթե չբավականացրես մեզ Նիկոլ Փաշինյանի ծրագիրը ու իր ապագայի հեռանկարը, մենք կբանջենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Բայց հիմա մենք մեր կադրության մենակ տենում ենք ելքը, փրկությունը Փաշինյանի մեջ։ Ես կամավոր եմ, ես ամենաթեժ տեղից, ամենաթույլ տեղերը եղել եմ։ Ես ֆիզիկապես մեր վարչապետի հետ չեմ եղել ստորագրելու պայն, բայց ես ինձ համարում եմ իր հետ ստորագրած։ Ու ես որտեվ ինքը ճիշտ է արել, ինքը շատ ճիշտ է արել։ Իսկ հիմա լրիվ ելել են ոտքի, մեր հոգևորականներից սկսած, մեր նկարիչներից, մեր ռեժիսորներից, մեր դերասաններից, ուր են մեր դերասանները, ուր են մեր ռեժիսորները, պատերազմի դաշտն են եղել, չեն եղել, ո՞վ են եղել այնտեղ, ո՞վ են եղել, իրանք իրավունք չունեն խոսալու, սկսած հոգևորականներից, ես հայ առաքելական, եկեղեցու զավակ եմ, հավատացյալ եմ, այսինքն թողեշ մեկը չխոսան, իրավունք չունեն խոսալու, ով իրավունք ունի խոսալու, ոնդեղ բդեղացած ձեռնը ու խոսա։ Դե տեղայ կարեք հետներս էս տիպում բդեշտանք պոստ պահենք, էլեք պահեք հետներս։ Որոշ ժամանակ անց ոստիկանների հորդորով բնակիչները դադարեցրել են ակցիան անհրաժեշտության դեպքում այն վերսկսելու նպատակով։ Տիգրանոյ Գուրգինյան, Խաչատուր Գևորքյան, Այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով ակցիաները օրվա ընթացքում շարունակվել են ոչ միայն մայրաքաղաքում, այլև Գյումրիում։ Ակցիայի մասնակիցները որոշակի ժամանակահատվածով փակել են Հայուհու հրապարակը։ Պարատ վրամբսել։ Դե, դե, թագի, հետ կնամ։ Երևանում քաղաքացիական անհնազանդության բողոքի գործողությունները շարունակվել են։ Ցուցարարների պահանջն է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Մի խումբ քաղաքացիներ հավաքվել են Սայատնովա Չարենց խաչմերուկում։ Երևանում Ֆրանսիայի հրապարակից երկու քաղաքացի տարբեր վնասվածքներով տեղափոխվել է Հերացի թիվ 1 հիվանդանոց։ Այս մասին հայտնել է Երևանի պետական բժշկական համալսարանի աշխատակազմի ղեկավար Շուշան Դանիելյանը։ Ֆրանսիայի հրապարակից երկու քաղաքացի տեղափոխվել է Հերացի թիվ 1 հիվանդանոց, քաղաքացիներից մեկը ՂԼ 1979 թվականի ծնված է, քաղաքացու մոտ առկա է գանգուղեղային վնասվածք, ներկա պահին գտնվում է հետազոտման փուլում։ Մյուս քաղաքացին 1997 թվականի ծնված ոստիկանության աշխատակից է, ունի վերին վերջույթի վնասվածք, ներկա պահին գտնվում է հետազոտման փուլում, հայտնել է Դանիելյանը։ Ակցիայի ընթացքում ոստիկանության կողմից բերման են ենթարկվել նաև մի շարք քաղաքացիներ։ Գիտությունների ազգային ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի տնօրեն թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանն ասուլիսի ժամանակ կարծիք է հայտնել, որ Արցախյան պատերազմում Թուրքիայի մարտավարական նպատակն իրենց խաղաղապահ ուժերը ռուսական խաղաղապահ ուժերի հետ Արցախի սահմանների ողջ երկայնքով տեղակայելն էր, ինչը ռուսական կողմը թույլ չտվեց։ Ռուբեն Սաֆրաստյանը Թուրքիայի համար բարենպաստ մի քանի հանգամանք է ընդգծել, դրանք են Ադրբեջանի վրա Թուրքիայի ազդեցության կտրուկ աճը և Ադրբեջանի ինքնուրույնության կորուստը հոգուտ Թուրքիայի։ Առաջինը, որ ես ուզում եմ նշեմ, դա հետևյալն է, որ Թուրքիան չկարողացավ հասնել իր ամենակարևոր նպատակին, իսկ ես համոզված եմ, որ եթե այսպես կոնկրետ նպատակ վերցնենք, ոչ թե ռազմավարական, այլ մարտավարական, որտեղ ռազմավարական նպատակը Թուրքիայի տարածաշրջանը իր ազդեցության ոլորտ դարձնելն է, դա մեկ, և երկրորդը, բացի Արցախի Հանրապետությունից, նաև ծանրագույն հարված հասցնելն է Հայաստանի Հանրապետության։ Բայց մարտավարական նպատակը Թուրքիայի, դա հետևյալն էր՝ տեղակայել իրենց խաղաղապահ ուժերը ռուսական խաղաղապահ ուժերի հետ համատեղ Արցախի սահմանների տարածքում ողջ երկայնքով։ Դա չհաջողվեց, ռուսական կողմը դա թույլ չտվեց։ Երկրորդ նպատակը Թուրքիայի, դա թուրք զինյալների որպես միասնական թուրք-ռուսական այդ մոնիտորինգի կենտրոնի անդամների տեղակայումներ կամ հնարավորություններ նրանց համար մուտք գործելու Արցախի տարածք,
մոնիտորինգ անելու պատրվակով։ Դա էլ կարծես թե չի հաջողվում։ Ռուսները դրա դեմ էլ եղան, եւ մոնիտորինգը պետք է իրականացվի տեխնիկական միջոցներով հենց այդ կենտրոնից, այլ ոչ թե պետք է կենտրոնի անդամները, թուրքական զինված ուժերի ներկայացուցիչները մուտք գործեն Արցախի տարածք։ Այս երկու նպատակները Էրդողանը եւ Թուրքիան չկարողացան իրականացնել, բայց մյուս կողմից նրանք առաջինը, եւ ես դա կարեւոր եմ համարում, որ հնարավորություն ստացան մաս կազմելու այդ դիտորդական կամ ավելի ճիշտ մոնիտորինգային կենտրոնին ռուսների հետ համատեղ։ Սա այն մինիմումներ, որ ռուսները նրանց թույլ տվեցին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն այսօր ասել է, որ իր երկիրը կարող է բացել սահմանները Հայաստանի առջև, եթե Երևանը տարածաշրջանային խաղաղության ուղղված քայլեր ձեռնարկի։ Ելույթ ունենալով Բաքվում Իլհամ Ալիևի հետ համատեղ մամուլի ասուլիսում, Էրդողանը նշել է, որ իրենք հայ ժողովրդի հետ խնդիրներ չունեն։ Մենք ոչ մի չարակամություն չունենք Հայաստանի ժողովրդի դեմ։ Խնդիրը Հայաստանի վարչակազմի հետ է, իմ երկրում ապրում է ավելի քան 100 000 հայ։ Նա բարձր է գնահատել Ռուսաստանի դերը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանային բախումները դադարեցնելու գործում։ Էրդողանն անդրադառնալով Ֆրանսիայի ազգային ժողովի կողմից Լեռնային Ղարաբաղը որպես առանձին հանրապետություն ճանաչելու բանաձևին, ասել է նույնիսկ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը դա չի ընդունում, ապա ավելացրել, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը դեռ քաղաքականություն չի սովորել։ Հայաստանն ու Ադրբեջանը նոյեմբերին ստորագրեցին պատերազմը դադարեցնելու մասին Ռուսաստանի միջնորդությամբ համաձայնագիր, ինչը դիտվում է որպես Ադրբեջանի հաղթանակ եւ պարտություն Հայաստանի համար։ Վաշինգտոնը շատ հարցեր ունի Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի միջնորդության վերադադարի, ինչպես նաև Ղարաբաղյան հարցում Թուրքիայի դերակատարության մասին օրերս հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարի տեղակալի պաշտոնակատար Ֆիլիպ Ռիկերը, ընդգծելով ԱՄՆ մտահոգությունները Թուրքիայի կողմից Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի տեղափոխված օտարերկրազինյալների եւ տրամադրած զինամթերքի վերաբերյալ։ Ֆրանսիական Մայքլ Ռուբինը շեշտում է, Երակոմ հայտարարությունը զինադադար է, այլ ոչ խաղաղության պայմանագիր, որի մանրամասները պետք է որոշվեն բանակցային ճանապարհով։ Խնդրահարույցը հատկապես ըստ փորձագետի Նախիջևանի հետ Ադրբեջանը կապող միջանցքի դրույթը, որը շատ հարցերի տեղիք է տալիս ներառյալ միջանցքի վերահսկողության եւ այլ խնդիրների շուրջ։ Այն խնդրահարույցը նաեւ Թուրքիայի եւ Ռուսաստանի հարաբերությունների համատեքստում։ Russian President Vladimir Putin Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին անհանգստացնում է Հարավային Կովկասում Թուրքիայի հաստատման հարցը։ Դա չի բխում Ռուսաստանի շահերից, Թուրքիան մնում է ՆԱՏՕ-ի անդամ։ Չեմ բացառում, որ ռուսները կարող են ներքաշվել շատ ավելի լայն հակամարտության մեջ, եւ այդ դեպքում սա իսկապես վտանգավոր սցենար է, երբ Ռուսաստանը հակամարտության մեջ է ՆԱՏՕ-ի անդամի հետ։ Թուրքիայի նախագահի օգնական Իբրահիմ Քալին օրերս ընդգծել է, որ Անկարան համաձայն չէ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում Հայաստանի մոտեցումների վերաբերյալ Մոսկվայի դիրքորոշումների հետ։ Նրա կարծիքով, արևմտյան տերությունները պետք է որպես ձեռքբերում դիտարկեն Ադրբեջանում Թուրքիայի ռազմական ներկայությունը։ Եթե նրանք հարց բարձրացնեն ռուսների այնտեղ ներկայության մասին առաջիկա 5 գումարած 5 տարիներին, ապա առաջարկում եմ հիշել պատմությունը, ռուսներն այնտեղ են ավելի քան 100 տարի։ Եթե նրանք իսկապես մտահոգված են Ռուսաստանի ռազմական ներկայության, ապա կարող են խնդրել Հայաստանի կառավարությանը վերջնել Հայաստանում ռուսական ռազմակայաններին։ Ղարաբաղն այսօր գտնվում է հիմնականում Ռուսաստանի վերահսկողության տակ, նշել է Կարնեգի հիմնադրամի վերլուծաբան Թոմ Դեվալդն ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում։ Մոսկվայի համար այն ունի ռազմավարական նշանակություն, որը Ռուսաստանը չի ցանկանում կորցնել, գտնում է վերլուծաբան։ Այսօր Ղարաբաղյան հարցը շարունակում է գտնվել ռուս-թուրքական երկխոսության կենտրոնում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տեղեկությամբ դեկտեմբերի 10-ին Ռուսաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարների միջև կայացած հեռախոսազրույցում կողմերն ընդգծել են համատեղ դիտարկման կենտրոնի շրջանակներում Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի ամրապնդման եւ երկու երկրների ջանքերը համակարգելու անհրաժեշտությունը Հարավային Կովկասում իրավիճակի հետագա կայունացման համար։ Մայքլ Ռուբինի կարծիքով, սակայն, այսօր տարածաշրջանում ստեղծված իրավիճակը պարունակում է սպառնալիքներ, ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի ինքնիշխանությանը, հաշվի առնելով ռուսական եւ թուրքական ռազմական ներկայությունը։ Ալիևը կարող է խոսել հաղթանակի մասին, բայց նա հիմնականում կորցրել է Ադրբեջանի ինքնիշխանությունը։ Միևնույն ժամանակ, հատկապես հայկական ընդդիմության շրջանում գոյություն ունեն մոտեցումներ, որ եթե Թուրքիա եւ Ադրբեջանի պատճառով առկա են անվտանգության սպառնալիքներ, ապա միգուցե հնարավոր է անվտանգություն ձեռք բերել ավելի սերտ հարաբերություններ հաստատելով Ռուսաստանի հետ, անկամ Հայաստանի ինքնիշխանության հաշվին։ Ռուբինայ Սարումով կարևորում է Միացյալ Նահանգների ներգրավվածությունը տարածաշրջանում,
Ըստ նրա, Վաշինգտոնը դասեր քաղեց Թրամփի ու Օբամայի օրոք այս տարածաշրջանի խնդիրներն անտեսելուց, սակայն նոր վարչակազմի մոտեցումներն այս հարցերում դեռևս պարզ չեն։ Պատրաստ է արդյոք Բայդենի կառավարությունը քայլեր ձեռնարկել Միսկի խմբի շրջանակում Թուրքիային և Ռուսաստանին սաստելու համար, արդյոք այս քայլերը ուշացած չեն և արդյոք հետաքրքրված կլինի ամերիկյան նոր վարչակազմն այս տարածաշրջանի հարցերով, հաշվի առնելով ԱՄՆ-ի առջև ծառացած բազմաթիվ ներքին և արտաքին մարտահրավերները։ Այս և նմանատիպ շատ այլ հարցեր ըստ Ռուբինի դեռևս մնում են անորոշ։ Այսօր փոխվարչապետ Տիգրան Ավինյանն ընդունել է Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության նորանշանակ դեսպան Ֆան Յունին։ Ողջունելով հյուրին, Տիգրան Ավինյանը նշել է, որ Չինաստանը Հայաստանի ամենակարևոր գործընկերներից է և փոխվստահության ու փոխադարձ շահերի վրա հիմնված հայ-չինական հարաբերությունների հետագա զարգացումը Հայաստանի համար շատ կարևոր է։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար դեսպան Ֆան Յունը նշել է, որ ջանք չի խնայի հայ-չինական համագործակցության հետագա զարգացման ու լայնման համար։ Փոխվարչապետ Ավինյանը խոսել է Արցախի շուրջ տեղի ունեցած վերջին զարգացումներից, ներկայացրել գերիների փոխանակման գործընթացը և հայկական կողմի դիրքորոշումը։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանին տրամադրվող տեխնիկական աջակցության, մասնավորապես հանրային տրանսպորտի ու առողջապահության ոլորտում ծրագրերը, ինչպես նաև նախանշել տեխնիկական աջակցության շրջանակներում համագործակցության հետագա հնարավորությունները։ Անդրադառնալով առևտրատնտեսական հարաբերություններին, կողմերը գոհունակությամբ արձանագրել են, որ Չինաստանը Հայաստանի հիմնական առևտրական գործընկերներից է և համատեղ աշխատանքի միջոցով հնարավոր է առևտրաշրջանառության ծավալները էլ ավելի մեծացնել։ Տիգրան Ավինյանը կարևորել է չինական ուղղակի ներդրումների ներգրավումը և փոխշահավետ ծրագրերի իրականացումը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել Հայաստանում ժամանակակից տեխնոլոգիաների կիրառմամբ պղնձաձուլարանի կառուցման շուրջ քննարկումները վերսկսելու հնարավորությունը, ինչի վերաբերյալ գործընթացը սկսվել էր դեռ անցած տարվա վերջին, սակայն ժամանակավորապես դադարել էր պայմանավորված կորոնավիրուսի համավարակով։ Քննարկվել է նաև հայ-չինական Շանսին Աերիթ համատեղ ձեռնարկության աշխատանքը և դրա գործունեության ընդլայնման հնարավորությունները։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1077 նոր դեպք, ապաքինվել է 1592 քաղաքացի, արձանագրվել է մահվան 29 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 7 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 613 է։ Վոլեյբոլ, բասկետբոլ, սեղանի տենիս, հանդբոլ, սպորտային պատ, սպորտային տուրիզմ, մուայթայ, կիկբոքսինգ, սանդա ուշու։ Ստեփանակերտի մանկապատենական մարզադպրոցի բոլոր 12 մարզաձևերում մեկնարկել են պարապմունքները։ 31 մարզիչներից բացակայում են 2-ը, իսկ խմբակները հիմնականում համալրված են կիսով չափ։ Խարամենամարտերի և մուայթայի խմբակներում կոփվող մարզիկներն ակտիվ էին ոչ մի ամրցագորգում։ Պատերազմի ժամանակ ասոցիացիան և ընդհանրապես մարզվող հասարակությունը մարզում են, սպորտը մեծ դեր ունեցավ, ոչ մի մարզվող մարզիկ հետ չեր կանգնում ոչ մի գործողությունից պատերազմի ժամանակ։ Ցավոք սրտի ասոցիացիան ունեցավ նաև կորուստներ և մարզիչներից զոհ ունեցանք և մարզիկներից զոհ ունեցանք և բավականին շատ քանակով վիրավորներ ունեցանք, բայց այսօր փորձում ենք վերականգնվել, նորից ուժեղանալ, նորից շարժվել առաջ։ Մարզումներն ընթանում են բնական օնհունով, տարին եզրափակելով նպատակ ունեն 2021-ը սկսել նոր շնչով ու եռանդով։ Պատերազմն իր բացասական ազդեցություն ունեցավ այս ոլորտում ևս, նշում է Գարեգին Աղաբալյանը։ Այդուհանդերձ, նույնիսկ այդ օրերին էլ կարողացան աշխարհի առաջնության չեմպիոն ունենալ մուայթայի վիրտուալ ձևաչափով։ Արցախից ունեցանք 6 մասնակից, մեր Ստեփանակերտի մանկապատանեկան մարզադպրոցի մարզիկ Էդգար Բաբայանը մասնակցեց նաև։ 6 մարզիկից Էդգար Բաբանը դարձավ աշխարհի չեմպիոն։ Վիրտուալ ձևաչափով աշխարհի առաջնությանը մասնակցում էին 100-ից ավել երկրներ։ Էդգարի քաշային կարգում կար 36 մասնակից, կատարում էին ցուցադրական, այսինքն մարզ տվերի հետ ֆիզիկական վարժություններ, իսկ գնահատականը տալիս էր միջազգային ֆեդերացիայի մրցավարները։ Արևելյան մարտարվեստներից Կյոկուշին կարատեի մարզիկներն են Գորադամյանի գլխավորությամբ։ Ստեփանակերտի մանկապատենական մարզադպրոցյան խմբակներից մեկն է, որը պատերազմից հետո համալրվել է գրեթե ամբողջովին։ 3 օր է, ինչ սկսել են պարապմունքները։ Պարապմունքները նորմալ են, անցնում են անբնականությունով, կան բացականներ, զանգում են տեղակին պարոն հարգելի պատճառներով, ասում են անպայման գալու են քրեն գալու պարապմունքի։ Մոտ 80%-ով արդեն ստեղ են, նա տենում է, երեխեք համալրվում են,
Արդեն կանցնենք, կտեղաբախշենք, արդեն ունեմ 3 խումբ, կտեղաբախշենք 3 խմբերով։ Կյոկուշին կարատեի խմբակի մարզիկները նախապատրաստվում են Արցախի առաջնությանը, որը կկայանա 2021-ի հունվարին։ Ակնկալիքները մեծ են, հաղթողը նաև հայաստանյան առաջնությանը մասնակցելու իրավունք է ստանալու։ Այսօրվա դրության 340 երեխա պարապում են, ընդհանուր առմամբ մենք ունենք սեպտեմբերը 740 երեխա, հույսով եմ, որ օրից օր քանակը շատանում է եւ հաջորդ շաբաթ ավելի շատ կունենանք երեխաներ։ Այն դահլիճները, որտեղ անցեկացնում իր պարապմունքները Ստեփանակերտի մանկապատանեկան մարզադպրոցն այսօր վադրությամբ, ապահովված են բոլոր պայմաններով՝ մարզագույքից մինչև ջեռուցում։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան եւ ՆՈԱ ֆուտբոլային ակումբը ձեռք են բերել համաձայնություն, ըստ որի Վաղաշապատի ֆուտբոլի ակադեմիան 5 տարի ժամկետով վարձակալության են տրվել ՆՈԱ ակումբին։ Այս մասին հայտնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Համաձայնագիրը ստորագրվել է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Արթուր Ազարյանի եւ ՆՈԱ ֆուտբոլային ակումբի գործադիր տնօրեն Արթուր Սահակյանի միջև։ Ըստ համաձայնագրի ՆՈԱ ֆուտբոլային ակումբը բացի ակադեմիայի գործարկման եւ պահպանման ծախսերից նաեւ պարտավորվել է 5 տարվա ընթացքում իրականացնել ներդրումային ծրագիր։ Վաղաշապատի ակադեմիայի մարզադաշտն ունենալու է լուսավորություն։ Հիմնական խաղադաշտի հարևանությամբ կառուցվելու է 1000 նստատեղով նոր տրիբունա, տեղադրվելու է 2 ժամանակակից լուսատախտակ։ ՆՈԱ ֆուտբոլային ակումբը պատրաստվում է հետագայում նաև իր տնային հանդիպումներն անցկացնել Վաղաշապատի ակադեմիայում։ Ավարտվեց ֆուտբոլի Եվրոպայի լիգայի խմբային մրցաշարը։ Ա խմբից 1/6 եզրափակիչ դուրս եկան իտալական Ռոման և շվեցարական Young Boys-ը։ Բ խմբից play-off դուրս եկան Լոնդոնի Արսենալն ու Նորվեգական Մոլդեն, Ց խմբից գերմանական Բայերն ու չեխական Սլավիան, Դ խմբից շոտլանդական Գլազգո Ռենջերսն ու պորտուգալական Բենֆիկան, Ե խմբից հոլանդական PSV Էյնդհովենն ու իսպանական Գրանադան, Ֆ խմբից իտալական Նապոլին ու իսպանական Ռեալ Սոսիեդադը, Դ խմբից պայքարը շարունակում են անգլիական Լեսթեր Սիթին ու պորտուգալական Բրագան, Հ խմբից իտալական Միլանն ու ֆրանսիական Լիլը, առաջին խմբից իսպանական Վիլլիարեալն ու իսրայելական Մաքաբի Թել Ավիվը, Ջ խմբից Լոնդոնի Տոտենհեմ ու բելգիական Անտվերպենը, Կ խմբի Զագրեբի Դինամոն ու ավստրիական Վոլֆսբրեգը, Էլ խմբից գերմանական Հոֆենհայմն ու սերբիական Ցրվենա Զվեզդան։ Հայաստանը ներկայացնող ամբիշները սկսում են պայքարն աշխարհի քաղաքի անհատական խաղարկությունում։ Աշխարհի քաղաքի անհատական խաղարկությանը Հայաստանը կներկայացնեն Ռուդիկ Մկրչյանը 55 կիլոգրամային քաշով, Արմեն Մելիքյանը եւ Գևոր Ղարիբյանը 60, Սլավիկ Գալեսյանը 67, Մալխաս Ամոյանը 72, Կարապետ Չալյանը 77, Ռուբեն Ղարիբյանը 82, Արթուր Շահինյանը 87, Արթուր Ալեքսանյանը 97 և Դավիթ Օվասապյանը 130 կիլոգրամ քաշերով։ Ամշամարտի աշխարհի կավատի անհատական խաղարկությունը կկայանա դեկտեմբերի 12-ից 18-ը Բելգրադում։ Ծանրամարտի օլիմպիական փոխ-չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը Ռիոյի օլիմպիական խաղերի ոսկե մեդալը չի ստանա։ Դատական գործն ավարտվել է Իոկուտ Նուրիդինովի։ Այս մասին news.am սպորտի թղթակցի հետ զրույցում ասաց ծանրամարտի տղամարդկանց Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ, Հայաստանի ծանրամարտի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Փաշիկ Ալավերդյանը։ Սիմոն Մարտիրոսյանը Ռիոյի օլիմպիական խաղերի ոսկե մեդալը չի ստանալու։ Դատական գործն ավարտվել է Հոկուտ Նուրուդինովի։ Դեկտեմբերի 20-ից ուզբեկ ծանրորդը դուրս է գալիս որակազրկումից։ Արդեն կարող է մասնակցել միջազգային մրցաշարերին։ Պաշտոնապես արդեն հայտարարված է միջազգային ֆեդերացիայի կայքում ուզբեկական լրատվամիջոցներում, ասաց Փաշիկ Ալավերդյանը։ Գեղասահքի Եվրոպայի մեծահասակների առաջնությունը չի կայանա։ Այս մասին հայտնում է ֆեդերացիայի մամուլի ծառայությունը։ Գեղասահքի Եվրոպայի առաջնությունը պետք է կայանար Զագրեբում հունվարի 25-ից 31-ը, սակայն այն հետաձգվել է։ Չի կայանա նաև Պեկինի մեծ մրցաշարը, սակայն դեռևս հայտնի չէ, կհետաձգվի աշխարհի առաջնությունը թե ոչ։ Այն նախատեսված է մարտին Շվեդիայում։ Մինչև այս հայտնի էր դարձել, որ Թինա Կարապետյան, Սիմոն Պրոուգս Սենեկալ պարային զույգն այժմ մարզվում է կանադական Մոնրեալում։ Կանանց մենասահքում Հայաստանի ներկայացուցիչ Անաստասիա Գալուսյանը մարզումներն անցկացնում է Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայում, որտեղ եւ նա ապրում է։ Իսկ Սլավիկ Հայրապետյանը նախապատրաստական շրջանն անցկացնում է Երևանում։ Հրաչ Սահակյան, Սպորտն Այսօր։
Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տարաբնույթ օպերատիվ միջոցառումների արդյունքում դեկտեմբերի 10-ին տեղեկություններ ձեռք բերեցին, որ Էջմիածնում բնակվող 29-ամյա մի երիտասարդ մեքենայում ապօրինի հրազեն է պահում։ Նույն օրը ժամը 23:25 հասկացվողը հայտնաբերվեց ու մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց բաժին։ Դատարանի որոշմամբ կիան խուզարկվեց, սրահում հայտնաբերվեց գործարանային համարով կալաշնիկովի ինքնաձիգ, լիցքավորված 5.45 մմ տրամաչափի 30 փամփուշտով։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն։ Բերման ենթարկված երիտասարդը ձերբակալվել է։ Կրկին հորդորում ենք ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Ապօրինի պահվող զենգզինամթերքի հայտնաբերման համատեքստում ոստիկանության ստորաբաժանումները շարունակում են հետևողականորեն իրականացնել բացատրական աշխատանք։ Արդյունքում Արձնի գյուղում բնակվող 55-ամյա մի տղամարդ ոստիկանության Կոտայքի բաժնի Բյուրեղավանի բաժանմունքում կամավոր հանձնել է գործարանային համարով կալաշնիկովի ինքնաձիգ, ինքնաձիգի պահունակներ ու 7.62 մմ տրամաչափի 90 փամփուշտ, որոնք ըստ նրա բերել է Արցախից։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության եւ Արտաշատի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Արտաշատում բնակվող 44-ամյա մի տղամարդ մարզային վարչությունում կամավոր հանձնել է ինքնաշեն ատրճանակ, նռնակ, նռնակի պայթուցիչներ, ինչպես եւ տարբեր հրազենների ու տրամաչափի 300-ից ավելի փամփուշտ։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Միջոցառումները շարունակվում են։